Ինչի համար եւ երբ է անհրաժեշտ պոլիմորֆիկ բազային կլասի դեստրուկտորը հայտարարել վիրտուալ։ Դիտարկենք հետեւյալ օրինակը, ունենք կլասների հայտարարություններ։ Առաջին կլասը, որպես այդպիսին, կունենա base անվանումը եւ կներկայացնի բազային կլասի սահմանում։ Public դաշտում կունենանք բազային default constructor, որի իրականացման մեջ ուղղակի կմատնանշենք, որ սա բազային կոնստրուկտորն է։ Իհարկե իրականացնենք նաև բազային դեստրուկտորը, որը ևս կմատնանշի, որ սա բազայինի դեստրուկտորն է։ Քանի որ խոսքը գնում է բազային պոլիմորֆիկ տիպի կլասի մասին, չենք կարող չունենալ virtual ֆունկցիա։ Կսահմանենք virtual foo անունով ֆունկցիա, վերադարձվող void տիպով, եւ իրականացման մեջ կրկին cout օպերատորի օգնությամբ կմատնանշենք, որ սա բազայինի foo-ն է։ Մեզ մնաց հայտարարել ժառանգ կլասը, որի անվանումը հենց այդպես էլ կգրենք, derived, եվ իհարկե կժառանգենք բազայինից։ Եվ ինչպես որ բազային կլասը, ժառանգը ևս կունենա public դաշտում default constructor, որը իրականացման մեջ cout օպերատորի օգնությամբ կմատնանշի, որ այս անգամ սա ժառանգի կոնստրուկտորն է։ Կունենանք ժառանգի դեստրուկտորի իրականացում, որը cout-ի օգնությամբ կտպի derived-ի դտոր։ Իհարկե, քանի որ ունենք virtual ֆունկցիա, այն պետք է վերասահմանենք։ Եվ իրականացման մեջ foo ֆունկցիայի գրենք, որ սա derived foo-ն է։ Այսքանը կլասների իրականացման շրջանակում, մեզ մնաց իրականացնել main ֆունկցիան, հասկանալու համար ինչ խնդիրներ կարող ենք ունենալ։ Իրականացման մեջ ստեղծում ենք բազային ցուցիչ, որը կհղվի ժառանգի օբյեկտի վրա։ Ցուցիչով կարող ենք կանչել foo ֆունկցիան։ Իհարկե հասկանում ենք, որ պոլիմորֆիկ տիպի կլասների ժամանակ, երբ որ բազային ցուցիչով հղվում է ժառանգի օբյեկտի վրա, ու կանչելով ֆունկցիան, որը վերասահմանված է կանչի ժառանգի ֆունկցիան, եւ delete օպերատորի օգնությամբ կջնջենք այդ ցուցիչը։ Եկեք հասկանանք, ինչ տեղի կունենա կոդը աշխատացնելու ժամանակ։ Առաջին դեպքում, երբ որ ստեղծում ենք ժառանգի օբյեկտ new օպերատորի օգնությամբ եւ բազայինի ցուցիչով հղում ենք իր վրա, տեղի կունենա հետեւյալը. կանչվի base-ի կտորը, եւ որպես output կտպի հենց base-ի կտոր, այնուհետեւ derived կտոր, քանի որ հասկանում ենք, առաջինը կանչվում է բազայինի sub օբյեկտի կոնստրուկտորը, որպես այդպեսին։ Երկրորդ տողում, երբ որ պատրաստ ցուցիչով հղում ենք, կանչում ենք foo ֆունկցիան, կտպվի ժառանգի foo-ն, եւ վերջին տողը, որը delete օպերատորը կանչում ենք պատրաստ ցուցիչի համար։ Խնդիր կունենանք հենց այս տողում, ինչի համար, որովհետեւ
կանչվի բեյզի դտորը, իհարկե չկանչելով derived-ի destructor-ը։ Դա առաջացնում է հիշողության կորուստ, որից խուսափելու համար հարկավոր է destructor-ը հայտարարել virtual. Ինչի համար է virtual-ը լուծում այս խնդիրը, երկու բառով նկարագրեմ, ենթադրելով, որ իրականացված է, լեզուն իրականացված է այնպես, որ virtual table-ների օգնությամբ է կառավարվում polymorphism-ը, հետևաբար բազային virtual table-ի մեջ կպահվի ինֆորմացիա derived-ի մասին եւ delete օպերատորը կանչելուց, առաջինը կկանչվի derived-ի destructor-ը եւ երկրորդը կկանչվի բազայինի destructor-ը։ Հիմա փորձենք դա կոմպիլացնել։ Հիմա փորձենք աշխատացնել մեր ծրագիրը առաջին եղանակով, որտեղ destructor-ը virtual հայտարարված չէր։ Իհարկե տեսնում ենք խնդիրը առաջանում, քանի որ մենք օգտագործում ենք GCC-ի կողմից տրամադրված հրաման, որը բնութագրվում է հետևյալ ձևով, այսինքն ինքը warning է տալիս այն ժամանակ, երբ destructor-ը հայտարարված չի virtual, իհարկե polymorphic բազային կլասի դեպքում։ Սակայն եթե փորձենք աշխատացնել, աշխատացնելուց հետո տեսնում ենք, որ տվվում է բազային կոնստրուկտորը, derived-ի կոնստրուկտորը, ֆունկցիայի կանչը, ժառանգի եւ իհարկե միայն բազայինի դեստրուկտորը։ Եվ հաջորդ տարբերակը փորձենք կոմպիլացնենք արդեն virtual դեստրուկտորով։ Աշխատացնելով տեսնում ենք, որ կոմպիլացիայի արդյունքում warning-ներ չի բերում եւ ծրագիրը executable run-տալով տեսնում ենք, որ տվվում է բազայինի կոնստրուկտորը, ժառանգի կոնստրուկտորը, ֆունկցիայի կանչը, ինչպես որ առաջին դեպքում, կանչվում է սկզբից derived-ի destructor-ը եւ այնուհետեւ նոր բազայինի destructor-ը։